Vladimir Baronian, anume kez ոչինչ չի ասում. Ասում եմ, մեր գլխավոր օլիգարխը, ինչ ես ասում. Բայց գիտես չէ, ում մասին է խոսքը, ինչ հնարավորություններ ունի. Եթե գիտեմ, գիտեմ, իսկ ինչ կա որ? Զանգել էին նրա անունից. Քեզ? Հա, ինձ, բայց քեզ համար. Սիրգյան, արի հանելուկներով չխոսենք, հա, ինչ է եղել։ Պարոնյանը քեզ հրավիրում է ճաշի, գործնական։ Չի հասկացել։ Դե ինչ կա չհասկանալու, մարդը քեզ հրավիրում է ճաշի, ասացին ժամը, ռեստորանի տեղը, մի խոսքով այսօր հրավիրված ես ճաշի։ Իսկ ինչի մասին պետք է խոսենք։ Դե դու քաղաքի հարուստներից ես, մեծ ընկերություն ունես, նայել ինչպես դու ասացիր, մեր ամենամեծ օլիգարխն է, թեպետ հրավերը մի փոքր տարօրինակ է, բայց դե երևի մի բան կգտնեք խոսելու։ Հասկանում եմ, ուղղակի զարմանալի է, չնայած անգամ չգիտեմ ինչ ասեմ, գիտես ես այսօր այնքան գործ ունեմ, հետո այդ տեսակ մարդկանց հետ էլ երբեք չեմ շփվում։ Դե ինքդ որոշիր։ Լավ, ես կմտածեմ։ Դե լավ, մտածիր, եթե որոշես, ինձ ասա, որ իրենց հայտնեմ, լավ։ Լավ, ես գնամ։ Գնամ։ Ոնցա շուտ ես, հա, տոն եկել, դաս չէ կարել։ Չէ, դե այսօր ամսի մեկն է, ինչ դաս։ Համեր մեր դասանը թազա տղա էր եկել, ծանոթացանք, գրքեր էին բաժանում։ Հա, պարզ է, հիմա էլ չենք կարա ոչ մի տեղ չէ գնանք, քայլենք կամ ինչ-որ մի տեղ, պետք է ամբողջ օրը դաս սովորես։ Չի, չենք կարա, ու ամբողջ օրը գիր չեմ կարդալու։ Նար հյուտ կուզես։ Եթե ես պետք է բերեմ, հաստատ չէ։ Այն արեք, ես հիմա ինքս հյուտ կքամեմ, ուզում ես։ Ոչ չեմ ուզում, շատ եմ ուզում, շատ։ Հիմա կտեսնես ինչ համով հյուտ եմ սերքում։ Աղամբեր սպասելու եմ։ Այս էլի սկսվեց։ Ինչը, մամ։ Ինչը, ինչը, ամբողջ օրը համակարգչի առաջ ես նստած, ինչա ուզում ես նորից զրկվել։ Մամ, բան եմ ստուգում։ Նարեկ, մի քիչ ուշադրություն դարձրու դասերիդ, ես չեմ ուզում, որ պապա նորից ինձ մեղադրի։ Լավ էլի, այ մամ,
Եվ ընդհանրապես նարեկ իմ դուրը չի գալիս քո տոնը։ Մամ, լավ էլի վերջ, մամ։ Թե արդեն ժամանակն է մի քիչ լրջանաս, երեխա չես։ Մամ, ի՞նչ ա եղել։ Լավ, մամ, ես թեման փակեցինք։ Մամ, պապան էլ ոչ մի բան չի ասում, երբ են գնալու տունն այնք։ Շուտով։ Երբ շուտով։ Դե պապան ասեց մի քանի տուն կնայենք, կընտրենք, հետո նոր կգնանք։ Մեծ տուն ենք, չէ՞, առնելու։ Հա, շատ մեծ տուն ենք առնելու։ Ա, ես ցնես կուզեմ իմ արևիկի սենյակ իրար կողքի լինի։ Բայց նարեկ, արևիկը ուղղակի հյուր է։ Ինքը պետքա գնա։ Իրա դասերը շտով սկսվելու է, ու ինքը գնալու է։ Մեզ հետ ոչի ապրելու։ Մամ, բայց ինք ասելու, ասում էր, որ մնալու է։ Երբ էր ասում։ Նոր։ Ասում էր էլի, ուղղակի ասում էր։ Եվ ընդհանրապես, նարեկ, ինքը չի մնալու, ինքը ուղղակի գնալու է տուն, որտեղ ինքը պետք է սովորի։ Հա, բայց ինքը ասում էր, որ ստեղի թատերական ինստիտուտը իրան շատ է դուր եկել, ու պապայի հետ պետք է գնային, որ խոսային ու ընդունվեր։ Այդ փաստորեն որոշելը մնա, հա։ Գժվել է այդ աղջիկը։ Ինչի՞, մամ։ Թող գնա իրանց տուն, իր ամոր մոտ։ Լավ էլի, մամ։ Ինչ։ Եթե դու շարունակես տենց խոսաս, հաստատ կլսի։ Ամեն ինչ ա եղել։ Մամ, իրոք, ես ինձ կուզեի, որ արևիկը մնար։ Ինքդ էլ չես հասկանում, թե ինչ ես ասում։ Այ, ես նա դուրս եմ գալիս։ Հիմա գնում ես արդեն։ Այ, հիմա գնում, բայց էլի հետ եմ գալու։ Ես մի երկու ժամից կվերադառնամ։ Ես ընդացքում որևէ պայմանավորվածություն ինչ ունեմ, չէ՞։ Անանյանը ասեց, որ… Անանյանը գիտի ես ուր եմ գրում։ Հիմա ժամը երկուսն են, ժամը չորսին կվերադառնամ, լավ։ Լավ։ Արեք, հյութերը խիչ ես բերում։ Հյութերը խիչ ես բերում։ Արեք, ինչ ա եղել, ինչ ես մտածում։ Ոչ մի բան, արի էստեղ խմենք, հա։ Ահ, հեսա փորձեմ։ Ահ, շատ համով ա։ Գիտես, ես ու դու որ ուզենանք, կարանք սրճարան բացենք։ Դե այսպես լավ պատրաստես հյութն ու սուրճը, ու շատ լավ կաշխատենք։ Ճիշտ։ Հա, շատ համով ա։ Արև, ինչ ա եղել, ինչ ես մտածում։ Խմի, հա, նոր խմի։ Դու ինչ ես տխրել։ Չէ, չեմ տխրել։ Բա դու խիչ ես խմում։ Ասես, ինչ մրգեր ես խառնել։ Հետո կասեմ, հա։ Իսկ դու երբ ես պապային ասելու, որ ուզում ես մնաս։ Չգիտեմ։ Ճիշտն ասած, դեռ չեմ որոշել, հաստատ ուզում եմ մնամ, թե չէ։ Արև, բայց դու սենյակում ասում ես, որ ուզում եմ մնամ։ Դե… Եթե պապան համաձայնվի, դու հաստատ կմնաս։ Ինչ եղավ հիմա քեզ։ Ուղղակի այնտեղ արդեն ընդունվել եմ։ Համել մամայի հետ դեռ չեմ խոսել։ Արև, ինչ որ բան ա եղել։ Չէ, նոր։ Նստի խմի, հա։ Արև, գիտես, այնքան լավ ա, որ դու ստեղ ես։ Իսկ ես ձեզ չեմ խանգարի, որ մնամ։ Դու գիժ ես։ Ինչ լավն ես դու։ Ես աշկից դու կոսոկը չես խմում, հա։ Շնորհակալություն, ես գնացի։ Բարև ձեզ, պարոն Գնոնի։ Բարև ձեզ։ Հետրեմ նստեք։ Շնորհակալ։ Ինչ որ բան կցանկանաք։ Չէ, շնորհակալ եմ, ուտել չեմ ուզում։ Իսկ ինչ կխմեք։ Երևի կոնյակ։
կոնյակ բերեք։ Ո՞նց են գործերը։ Շնորհակալություն Փարքսի։ Նորմալ։ Խմենք։ Մենք երկուսս էլ հայտնի մարդիկ ենք։ Շոու բիզնեսից չենք, բայց հայտնի ենք։ Մեր գործերին հաջողություն։ Հաջողություն։ Մենք առիթ չենք ունեցել անձամբ ծանոթ լինելու, բայց ես ձեր մասին շատ եմ լսել։ Ո՞նց են գործերը։ Լավ, նորմալ։ Ընդհանում են բնականոն հունով։ Նորմալ։ Որքան որ ես գիտեմ, ձեր գործերը պետք է որ գերազանց լինեն։ Թե սխալվում եմ։ Չէ, չեք սխալվում, մենք շատ ենք աշխատում եւ արդյունքն ակնառու է։ Ուրախ եմ, իրոք։ Ես անձամբ շատ ուրախ եմ, որ մեր երկրում նման հզոր ընկերություն կա։ Այդ մեր երկրի համար շատ լավ է։ Ես բիզնեսից հասկանում եմ, այնպես որ ուրախ եմ, որ այդքան հետաքրքրվում եք իմ ընկերությունով։ Հանրապետությունում ամենամեծ լայնածավալ ընկերություններից մեկն է, չէ՞։ Այո։ Շատ կար ժամանակում ընդլայնվեց ու առաջ գնաց։ Ընկերս, ես չեմ հասկանում, թե ինչով կարող եմ ձեզ օգնել։ Օգնել։ Չէ, ես մենք միայն իմ ընկերության մասին ենք խոսում։ Լավ։ Եթե ուզում եք, կարող ենք ավելի կոնկրետ խոսել։ Ես ձեզ լսում եմ։ Ես ձեզ մի շատ հետաքրքիր առաջարկ ունեմ։ Այն ինչ առաջարկելու եմ, բխում է թե իմ և թե ձեր շահերից։ Լսում եմ ձեզ։ Ես առաջարկում եմ ձեզ վաճառել ձեր ընկերությունը։ Ես կգրեմ այն, այսինքն այն կլինի իմը։ Բայց դուք շարունակեք կառավարել այն, որպես տնորեն։ Կանեք այն, ինչ որ արել եք մինչև հիմա։ Հասկանում եմ, ինչ եք ասում։ Իմ ասածը ձեզ համար շատ շահավետ առաջարկ է։ Վաճառել և շարունակել աշխատել ու կառավարել։ Մեծ իմաստով ոչինչ չի փոխվում։ Մեր մի տարբերությամբ, որ այլևս ես չեմ լինելու իմ ընկերության տերը։ Դա վիճելի հարց է, ես նորից եմ կրկնում։ Հարկ չկա նորից կրկնելու, ես ամեն ինչ հասկացա։ Միշտ ապեք պատասխանել։ Եկեք իրար ճիշտ հասկանանք։ Ես պնդում եմ, որ դուք այսօր չպատասխանեք։ Իմ առաջարկը ձեզ համար անսպասելի էր, դրա համար պետք է մտածեք։ Լավ եմ, դու ոնց ես, գնացիր դասի։ Հա, գնացի, նենց լավ եմ, բոլորին կարոտել էի։ Լավ, պատկերացնում եմ։ Վաղուց ես եկել, չեմ տեսել այսօր քեզ։ Ներքևում էի ուղղակի, աշխատում էի, հետո համակարգչի հետ ինչ-որ բան եղավ, չհասկացա։ Ինչ ա եղել։ Բան էի հավաքում, չհասկացա ինչ եղավ, չէր լինում հավաքել հետո։ Ասի գամ ստեղանեմ։ Արի, հիմա ես անում։ Հա, դե արի։ Գիտես, որոշել եմ, որ այլ ընդմիջմանը դուրս չեմ գալու։ Ինչի՞։ Որտեղ ամեն անգամ դուրս եմ գալիս, գնում եմ այդ լավ խանութների կողքով անցնում եմ ու աչքս մնում